մասնակցեք ակցիայի նպատակը ո՞րն է։ Ակցիայի նպատակն է, որպեսզի մեր վերնապոխադրման ոլորտում առաջացած իրավիճակը բարձրացնենք, մեր իշխանությունները, կառավարությունները, կառավարությունը իմանա ինչ է կատարվում վերնապոխադրման ոլորտում։ Ինչ է կատարվում։ Որպեսզի մայս բացատրեմ ինչ է կատարվում, ուրեմն պետք է ես մի փոքր գոնեցեսի բացատրեմ վերնապոխադրումը ինքը ո՞նց է կայանում։ Վերնապոխադրման մեջ գոյություն ունի արտահանող ներմուծող, որը որ պատվիրատուն է, եւ վերնապոխադրող, որը որ մենք ենք։ Այս երկու գործարքները կազմակերպում են ընկերություններ, որոնք կոչվում են լոգիստիկ ընկերություններ։ Հիմա սա դնենք մի կողմ։ Գանք, ուրեմն գոյություն ունի երկու երկրների բեռնափոխադրում եւ երրորդ երկրի բեռնափոխադրում։ Երկու երկրի բեռնափոխադրումը դակետից բկետն է՝ Հայաստան-Ռուսաստան։ Այդ բեռնափոխադրում իրավունք ունի իրականացնելու հայ բեռնափոխադրողը եւ ռուս բեռնափոխադրողը։ Իսկ երրորդ երկրի բեռնափոխադրողը դա արդեն որ հարևանպետությունից գալիս են, այդ երկու երկրի մեջ բեռնափոխադրում են անում։ Դա լինում է թույլատրությունով, դասվոլով, դա պետությունն է տալի ինչ որ սահմանափակ քանակով ըստ պետության բեռնա արտահանման, բեռնա ներմուծման ծավալներից է դա տրվում, դրա տոկոսային է։ Մենք էլ ենք ինքներս երրորդ երկրի բեռնափոխադրում անում դա ամբողջ աշխարհով, դա չենք կարա չեղարկենք, ինչ որ մեկին ասենք մի եկեք, մի գնացեք, դա էլ դնենք մի կողմ։ Հիմա տեսեք, բեռնափոխադրման մեջ ինչ գոյություն ունի։ Գոյություն ունի արտահանման արժեք եւ ներմուծման արժեք։ Տարբեր երկրներում տարբեր է։ Երկիր կա, որ արտահանումն է թանկ, ներմուծումն է էժան, մեկը մեկի ծածկում է։ Երկրներ կան արտահանումն է էժան, ներմուծումն է թանկ։ Մեր պարագայում մեր արտահանումը շատ էժան է, կոպեկներ է, մեր ներմուծումն է մեր արժեքը փակում։ Վրաստանի օրինակը դերենք մեր հարևան պետության մասին։ Վրաստանում ուրեմն արտահանումն է թանկ, ներմուծումն է էժան։ Հիմա տեսեք, ժամանակին կամաց-կամաց մեր հարևան պետությունը երրորդ երկրի բեռնափոխադրում էր անում։ Դա նորմալ է, ողջունում ենք, բարի գալուստ իրաց։ Բայց այդ ընթացքում, որպեսզի իրանց մոտ ցանկալի չէր ներմուծումը շատ էժան, ասենք իրանց մոտ ներմուծումը $1,500 արժեքներում է, բայց արտահանումը բավականին թանկ է իրանց մոտ։ Իրանք արտահանումը իրականացնում են, բայց ներմուծումը արդեն չեն իրականացնում Վրաստան։ Ներմուծումը մեր ներմուծումն են վերցնում, իրականացնում են դեպի Հայաստան։ Դա իրան շատ շատ լավ է կատարվում իրանց մոտ։ Հետո գալիս են Հայաստան։ Հայաստանում դատարկվելուց հետո ստեղից էլ իրանք դատարկ չեն գնում, տեսեք, ստեղից էլ մի բան վերցնում են, միշտ կա այդ բեռը։ Գնում են այնտեղ, այսինքն իրանք շահեկան են դուրս գալի, մենք չենք կարողանում գալ, որովհետև իրանք են մեր բեռը բերում։ Բայց դա ինչի տենց եղավ, իրանք առաջ 5-10% էին մեր վրա չեր երևում, հիմա ընթացքում ուրեմն տեսեք, Թուրքիայի քաղաքացիները Վրաստանում բացեցին վրացական ֆիրմաներ, վրացական մեքենաներ գնեցին, թուրք վարորդների նստացեցին ղեկի ու իրանք են մտան մեր շուկա որպես երրորդ երկրի բեռնափոխադրող։ Դրան գումարվում է, ուրեմն տեսեք, թուրքական մեքենաները, որը որ կատարում է երկրորդ երկրի բեռնափոխադրում Թուրքիայից Հայաստան, որը որ մենք չենք կարողանում մտնել իրանց երկիր։ Դրանից բացի թուրքական մեքենաները գնում են Ռուսաստանի տարբեր մարզերում, նրանք կան, նրանք էլ են կատարում երրորդ երկրի բեռնափոխադրում, շատ մաչելի գնով են նրանք կատարում, որտեղ իրանց ձեռն կա, իրանք գալի Երևանում դատարկում են, Գյումրի ով ախրկալակով դուրս են գալի Թուրքիա։ Նրանց միացել են Կիրգիզները, գալիս են Ռուսաստան, բեռը դատարկում են, Ռուսաստանից բեռ են վերցնում դեպի Հայաստան, Հայաստան են բեռնաթափվում նորից նույն ճանապարհով Թուրքիա։ Նրանց միացել են Բելարուսները։